Ուրեմն նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Թբիլիսիի Սպարտացի ակումբի նախագահ պարոն Պողոսյանին այս գեղեցիկ մրցաշարը կազմակերպելու համար, նա ծափահարենք։ Ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել պարոն Պողոսյան այսպիսի գեղեցիկ և անաչառ մենամարտեր անցկացնելու համար։ Նաև Գեղարքունիքի մարզադպրոցի կողմից մենք ունենք ձեզ հանձնելու հուշանվերներ, հուշանվերները կհանձնի Վայոց ձորի մարզի ավագ մարզիչ պարոն Մարտիրոսյանը։ Պարգևատրվում է Դավիթ Շաքարաշվիլին։ Բադրի Գուրունի։ Զուրա Մեքենաշվիլի։ Շատ սիրելի բժիշկ Էրիկ Խաչատուրով։ Ծափահարենք։ Պարգևատրվում է Պոկայի մարզիչ Սիմոն Աղայանը։ Վայոց ձորի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի ավագ մարզիչ պարոն Մարտիրոսյանի կողմից հուշանվեր։ Մարտունու մարզադպրոցի կողմից հուշանվեր Էրիկ Պողոսյանին։ Եվ ուշադրություն, Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի պատվո վկայական, սույն վկայականն է, որ Էրիկ Պողոսյանը շնորհվում է Գեղարքունիքի մարզի բռնցքամարտի պատվո շքանշան, շնորհավորում ենք։ Սարգսյան, որ ավելացնենք, որ առաջին մարդն է, որ այս պարգևին Շքանշանով առաջի մարդը, որ պարգևատրում է, դա մեր Էրիկ Պողոսյանն է, շնորհավորում ենք։ Բոլորին շնորհակալություն, ձեզ բարի ճանապարհ։